Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ներողություն, չեմ տես։ Ես իհարկե սպասում էի այս հարցին։ Ձեր հերթին դու ձեր հարցը կտակ։ Ես իհարկե սպասում էի այդ հարցին իշխանությունների մասնակցության վերաբերյալ։ Պետք է ասեմ, որ սա ամենից կարևոր հարցերից մեկը չի այս ընդհանուր իրադարձությունների մեջ, բայց քանի որ հարցը հնչել է, ես այդ հարցին իհարկե կպատասխանեմ։ Մենք հրավերներ ուղղել ենք բարձրաստիճան պաշտոնյաներին, այս պահի դրությամբ իրենց մասնակցության վերաբերյալ սպառիչ պատասխաններ չունենք։ Միայն ազգային ժողովի նախագահի կողմից սպառիչ պատասխան է տրվել, որ թե որ չի մասնակցելու։ Ինչու են գրավիրել, չէ՞, կարծեմ այդ հարցն էլ հնչեց։ Անկեղծ ասեմ, մեզ մոտ էլ տարակույսներ եղել են իշխանություններին հրավիրել, չհրավիրելու հետ կապված, պայմանավորված եկեղեցու և իշխանությունների հարաբերությունների ներկա բնույթով։ Եվ հաշվի առնելով հենց այդ հանգամանքը, իշխանություններին հրավիրելու նպատակահարմարության խնդիրը քննարկվել է եկեղեցում ամենաբարձր մակարդակով՝ Գերագույն Հոգևոր Խորհրդի ժողովը։ Գերագույն Հոգևոր Խորհրդի ժողովը վերջնական եզրակացության է եկել, որ այո, պետք է հրավերները ուղեն։ Ինչպես համատեղել եկեղեցու դիրքորոշումները իշխանություններին հրաժարվելու հորդոր ուղելու և հրավեր միաժամանակ ուղել։ Ես կարծում եմ, այս հարցերը շատ հստակ պետք է տարանջատվեն, միջոցառումներին, համազգային արարողություններին, իշխանություններին հավիրելը բացարձակապես պետք է մեկնաբանել այն իմաստով, որ եկեղեցին հրաժարվել է իր դիրքորոշումներից և եկեղեցին ամբողջական լոյալություն է դրսևորում այն քաղաքական գծի նկատմամբ, որը որդեգրված է իշխանությունների կողմից։ Եկեղեցին շարունակելու է իր դիրքորոշումները, իր մտահոգությունները արտահայտել բոլոր այն դեպքերում, երբ դրա անհրաժեշտությունը կգտնվի։ Ինչպես, ինչ առումով, այդ պահանջը, երբ որ հնչել է, այդ պահանջի հակառակվող որևէ այլ թեզ մինչև այս պահը չի ներկայացվել։ Ինչ վերաբերում է Միքայել Սրբազանի կողմից արված հարտահայտության ձեր վկայի կոչմանը, ես ուղղակի կխնդրեի ձեզ եկեղեցու դիրքորոշումներին ծանոթանալ Գերագույն Հոգևոր Խորհրդի այդ տարածություններում և Միքայել Սրբազանի մեկնաբանությունները դիտարկել իր հարցազրույցի կամ իր խոսույթի ամբողջական կոնտեքստում, մասնավոր դիտարկումների վրա չկենտրոնանալ։ Ես կարծում եմ, Միքայել Սրբազանը բավական ինտենսիվ շփում է լրատվամիջոցների հետ և ինքը առիթ կունենա անդրադառնալու այդ հարցին։ Բայց ես որևէ ձևով Միքայել Սրբազանի դիտարկումները չեմ ցանկանում մեկնաբանել և ոչ էլ դա դիտարկում եմ որպես նահանջ իր նախնական դիրքորոշում։ Պարզապես պետք է իր դիտարկումները նկատի ունենալ իր դիրքորոշումների ամբողջական ներկապնակի մեջ։